Ես կխուսափեմ։ Չէ, Կարեն Սիմոնյան, Կարեն Հովհաննիսյան, հետո չէ, Նիկոլ Փաշինյանը տրվեց, հետո հրաժարական տվեց, հիշում եք, լուծարման գործընթացը այո, նույն ձևով տեղի ունեցավ։ Այսինքն պրակտիկա ունենք, որ դա տեղի է ունեցել։ Մշակույթը ցավոք սրտի այդ ճանապարհով է զարգացել, որը կարծում եմ իմ տեսական գիտելիքների մակարդակով կարող եմ ասել, որ սխալ է։ Բայց ունենք այն, ինչ որ ունենք, եւ հիմա սա դարձնել նոր քննարկման առարկա, նոր, այսպես ասած, քաղաքական միջավայրը ծանրաբեռնենք այս քննարկումներով, կարծում եմ սխալ կլինի, թեև որ զուտ մասնակիտորեն ասեմ, օրենքի ոգուց բխում է, որ դա սխալ պրակտիկա է։ Ուշադրավ է, որ Նիկոլ Փաշինյանն ինքը 2018-ի ապրիլին եւ տեսագրությունը պնդում էր, որ չկարող ժամանակավոր պաշտոնակատար վարչապետի լինել։ Ես հիշում եմ, այդպիսի հայտարարություն արվել էր, եթե չեմ սխալվում, նաեւ այս վերջերս 3 ու այսօր արդեն համացանցում կա այդ տեսագրությունը իր հայտարարության, հա, հիշում եմ։ Բայց ելի եմ կրկնում, նույն մարդը մի քանի ամիս հետո այդ պրակտիկան գործնականում կիրառեց եւ կարծես թե բոլորը քաղաքական դաշտում համաձայն էին այդ պրակտիկայի հետ, որովհետեւ հակառակ խոսք չհնչեց։ Հիմա իհարկե նորից եթե վերադառնանք մասնագիտական քննարկմանը, ելի կարող եմ ասել զուտ տեսական վերլուծության եւ մեկնաբանության արդյունքում օրենքի տրամաբանությունը պահանջում է, որ նույն անձը չլինի։ Բայց քանի որ տեսեք, օրենքում այդպես խիստ գրված չէ։ Այսինքն ոնց է որոշվում, որ այդպես է, ինչ կարգավորումներ են դրանք։ Դա միայն մեկնաբանություն է եւ օրենքի կամ հոդվացի բովանդակությունը բացահայտելու, այսպես ասած, ջանք։ Ով ոնց ուզում մեկնաբանում է բնականաբար, բայց եթե զուտ մասնագիտականով ենք բխեցնում, մասնագիտականը պահանջում է, որ եթե անձը հրաժարական է տալիս, նշանակում է այդ անձը չպետք է այդ նույն գործառույթները կատարի, ինչ որ մինչև հրաժարական տալու ժամանակ կատարում էր։ Հրաժարական տալու իմաստը հենց դրանում է կայանում։ Բայց դա չի ենթադրում, պարոն Սիմոնյան, եթե օրինակ այդպես վերցնենք, օրինակ որ չպետք է մնաժը, դա այսինքն դրանից չի բխում նաև, որ ամբողջ կառավարության կազմը այդ դեպքում նույն տրամաբանությամբ չի կարող մնաժը։ Կարելի է այդ տրամաբանությունը կիրառել, բայց այստեղ արդեն իրավական անվտանգության հարց է առաջանում, հա, տեսեք, նույն մեր համանդրական դատանը, եթե հանկարծ ինչ-որ օրենք հակասամանդրական է ճանաչում, իրավական անվտանգությունից ելնելով ասում է, թող այս օրենքը կիրառվի, մինչև որ նոր օրենք կընդունվի, հա, այս իրավական անվտանգության գաղափարը կա։ Եվ հետևաբար, եթե դուք մի ամբողջ ինստիտուտ, այսպես ասած, ասում եք, դադարում եք գոյություն ունենալ, դա իրավական անվտանգության կարող է խնդիր առաջացնել, բայց մեկ անձի պարագայում դա անհրաժեշտ է, որովհետև ազգային ժողովի լուծարումը կախված է վարչապետի հրաժարականից, հա, դրա համար այստեղ հենց այդ ինստիտուտի դերն է ընդգծվում։ Եվ տրամաբանությունը ելի եմ կրկնում նաև, որ հրաժարականի ինստիտուտն է ենթադրում, եթե մի անձը հրաժարվեց, ապա դա նա պետք է դադարի նույն ֆունկցիան կատարելուց, ինչ որ մինչև դա է կատարում։ Բայց ելի ես հիմա որ խոսում եմ, վախենում եմ, որ դուք ամբողջ լրատվամիջոցը այս նույն քննարկումը բացեք ու մեր ժողովուրդ հիմա էլ զբաղվի այս հարցի քննարկումով, մինչդեռ մենք առավել կարևոր հարցեր ունենք, արագ ընտրությունները կազմակերպենք ու փակենք այս քաղաքական ամոթալի հուլը, հա, մեր պատմության։ 10-րդ ժամկետում է, չէ՞, գալու խորհրդարան։ Թիվ չեմ հիշում, շապ երկշաբաթյա էր։ 3-ին ու 10-ին։ Դե 3-ին մենք ունենք լիագումարնիստ արդեն, ենթադրում արտահերս։ Եվ լիագումարում է հնարավոր, եւ հատուկ նիստ կարելի է անել։ Երեք Էդմոն Մարուկյանը հայտարարեց, որ դուք տեխնացում չեք առաջադրելու որոշ քննադատություններ Երևանից կան, հավանաբար դուք եք ճանոթ, որ եթե չառաջադրեն, ուրեմն ընդդիմություն չէ։ Իրական ընդդիմություն չէ ճանաչում։ Դուք ինչպես եք վերաբերվում գործարքնադատություններին։ Ժողովուրդ ջան, մի օր մենք որպես հասարակություն պետք է քաղաքակիրթ մշակույթ մեզանում ձևավորենք եւ այսպես վերջնագրերով մեկս մյուսի հետ չխոսենք։ Ասել ենք, որ մենք ուզում ենք լուծարվի այս ազգային ժողովը, որ նոր ընտրություններ կազմակերպի։ Եթե անգամ ինչ-որ մեկս առաջադրենք տեխնաց ընտրող, իմ քայլն է, չէ՞, ասել է չի ընտրելու։ Հետևաբար, այդ ի՞նչ ձևականություն է, մի հատ առաջադրենք, ինչա թե որոշ հակադիր բևեռում գտնվող քաղաքական ուժեր ասում են անպայման առաջադրենք։ Այդպես հակառակ, այսպես վերջնագրերով խոսալը քաղաքական մշակույթին նպաստավոր չէ։ Ասել ենք, որ պետք է այս քաղաքական շրջափուլը ավարտենք, այդ ավարտը հնարավոր է բացառապես ազգային ժողովի
լուծարման եւ նոր ընտրությունների միջոցով ինչ է պետք անել դրա համար, դրա համար առաջտ է որ չընտրվի վարչապետ։ Հետեւաբար առաջադրելու իմաստը ինչու՞ եք անում, եթե մեր նպատակը վարչապետ չընտրվելն է եւ լուծարելը ազգային ժողովի։ Դա քաղաքական մանիպուլյացիա է, կարծում եմ մեր գործընկերները շատ լավ դա գիտեն, պարզապես քաղաքական դաշտ այսպես լցնելու համար, իրենց ընդգծելու համար դա եւս մեկ անգամ բարձրաձայնում։ Պարոն Սիմոնյան, Լուսավոր Հայաստանում հստակ է մասնակցելու եք ընտրություններին միայն ձեր քաղաքական ուժով, թե դաշինքների հնարավոր տարբերակը քննարկվի եւ վարչապետի կամ ցուցակի առաջին համարը հայտնի։ Ցուցակից նորություն։ Ցուցակից նորություն չկա։ Մենք բոլորս էլ դեռևս չենք որոշել ով է մասնակցում ընտրություններին, ով չի մասնակցում, ինչ դասավորվածությամբ ենք մասնակցում, երբ որ կլինի համագումարը, ես կուսակցական չեմ, պարզապես կուսակցությունը համագումար պետք է կազմակերպի, համագումարի արդյունքում պետք է հաստատի է ցուցակը եւ այլ եւ այլ։ Դա երբ որ լինի, բոլորը տեղյակ կլինեք ու կարող եք հրապարակել։ Դեռևս օրը չկա, բայց ձեզ անպայման տեղյակ կպա։ Իսկ ձևաչափը մասնակցության, այսինքն միայնակ թե դաշինք Հայաստանը որևէ։ Առայժմ միայնակ ենք եւ չեմ կարծում, որ հետագայում դաշինքի հարց կառաջանա, որովհետեւ այդ գաղափարը գերիշխում է մենակ հանդես գալ։ Շնորհակալ եմ։